Պարոն Սիմոնյան, դուք ևս Նիկոլ Փաշինյանին իմպիչմենտ հայտնելու այս պահին շարժ չեք տեսնում։ Հայտարարությունը ակնհայտ չէր, հայտարարությունում մանրամասն եւ բազմակողմանի վերլուծված եւ ներկայացված է։ Ավելին ասելու չունեմ։ Տեսեք, ասում եք, որ պետք է ժողովուրդ գեներացվի, ԿՔՊ-ականներ չկան, դա ով պետք է անի ըստ ձեզ։ Ընդդիմությունը։ Բա դուք ինչ եք։ Մենք դա արել ենք եւ 4 տարի շարունակ դրանով ենք զբաղված։ Նախաձեռնողները թող մի քիչ փորձեն նաև այդ գործընթացով զբաղվել։ Տեսեք, դուք ասում եք, հա, մենք ժողովուրդ դուրս հանել ենք փողոց, բայց այդ ժամանակ իմպիչմենտ չեք արել, ինչի՞ չեք արել։ Մենք դեռևս 22 թվականին ենք հայտարարել, որ իմպիչմենտը, այո, այս իշխանությանը իշխանազրկելու գործիքներից մեկն է, եւ դրա համար նախ եւ առաջ անհրաժեշտ են որոշակի այլ նախապայմաններ։ Ու հիշում եք, ինչ կարգախոսով ու կոչով եկաք խորհրդարան։ Իհարկե հիշում եմ։ Բայց ինչի՞ չեք իրականացնում։ Իրականացնում։ Երբ որ անհրաժեշտ պայմանները առաջանան։